Ֆակտը TV Հակոբյան, պարոն Կարապետյան, այսօր ազգային ժողովում քննարկվում է կառավարության այն ծրագիրը, որում հստակ ենթագրում կա, որտեղ նշված է կաթողիկոսի հեռացումը, թեև ժամկետներ չի նշվում, բայց 2025 թվականին եկեղեցին մեր ձևով պաշտպանելու հայտարարությունից հետո ձեր նոր եղբայրը Սամվել Կարապետյանը ձերբակալվեց, ապա կալանավորվեց, քանի որ այսօր ազգային ժողովում քննարկվում է նաև կառավարության այն ծրագիրը, որում հստակ կաթողիկոսի հեռացման հարցն է դրված, ուզում եմ հարցնել, եթե բանը հասնի դրան, դուք շարունակելու եք ձեր ձևով պաշտպանել եկեղեցին եւ ինչպես է դա տեղի ունենա։ Մենք եւ 100,000-ավոր հայաստանցիներ, հայեր մեր ձևով պաշտպանելու ենք մեր եկեղեցին։ Շարունակելու ենք պաշտպանել եւ պաշտպանելու ենք։ Մենք չենք ընդունում բոլոր այն մտածածին օրակարգերը, որ բերվում է Հայաստան, ներմուծվում է Հայաստան, օտար ազգի, մեզ հակառակորդ եւ թշնամի համարող ազգի պատվերով։ Որ ազգի մասն է։ Վերջին հարցը գործընկերներ։ Մեր ձևը երևաց էլի։ Որ ազգն է մեզ համարում թշնամի։ Որ ազգն է մեզ իր երեխաներին կրթում ի թշնամություն հայերի։ Մեր գործընկերներից պարոն Դավթյանը նկարներ ցույց տվեց մանկապարտեզում, ինչ նկարներ են երեխաները նկարում, ինչպիսի կրթական համակարգ է դրված։ Կարող եք ելույթը նայել եւ կարող եք ենթադրություն անել, որ ազգի մասին է խոսքը։ Երկրորդ հարցը։ Ձեր ձևը ո՞րն է։ Մեր ձևը ինչպես մինչև հիմա, մենք դեկտեմբերին էլ է եղել իրավիճակներ, հիշում եք հայտնի։ Ինչպես հիմա, ինչպես դեկտեմբերին, ինչպես ամեն ամիս, նույն ձև։ Վերջին հարցը։ Չենք հասցնի։ Ժամանակ։ Չենք Վերջին հարցը։ Ջան, դուք էլ խոստար չեք, դուք ավելի բարձր կարգավիճակ։ Վահե ջան, թույլ տվեք ես որոշեմ իմ կարգավիճակը։ Վերջին հարցը։ Հարգելի Վահե, վերջին հարցը։ Ձեզ ավարտեցան, ձեզ ձեր գործընկերոջը։ Խնդրում եմ հարցը Թույլ տա խոսքը, որտեղ այլևս ինքը ձեր խոսնակը չի։ Դուք եք որոշել։ Բայց այն ժողովուրդն է որոշել, որ դուք եք խոսնակը։ Հարգելի Վահե, վերջին հարցը։ Վերջինը չի։ Պարոն Կարապետյան, իդեպ ես ձեր կազմը տեսնելով որ sense կանոնած եք, ես մտածում եմ, որ դուք ցուցակի օրինակ ձեր ցուցակի ավելի լայն կազմով լինեք, մի 100 հոգով ստեղ ունեք, բացառիկ դահլիճը չէր հերիք, պետք է նոր դահլիճ։ մի օր կլինենք, պարոն Մակարյան։ Կոնդիցիոները կփոխեք, չէ՞, գոնե որ շատ։ Շատ բան կփոխենք, բայց մի հատ կարևոր բան կա փոխելու, դա փոխենք, մնացողը փոխվող է։ Շատ լավ։ Պարոն Կարապետյան, տեսեք, դուք խոսում եք Տիգրանաշենի մասին, դիմեցիք սիրելի Տիգրանաշենցիներին, հասկացնելով, որ իրենք մեծամասնություն են տեղի ձայնել տվել Փաշինյանին, ու դուք հիմա իրենց հարցն եք քննարկում, եթե Տիգրանաշենցիները գնացել եւ Նիկոլ Փաշինյանին ձայն են տվել, որ ինքը հանձնի Տիգրանաշենը։ Մենք դուք մյուսներ ինչ ենք անհանգստանում, թող հանձնեն, դուք ինչ են մտել այս երկու հոգու մարդկանց ներանձնական հարաբերությունների արանքը։ Մարդիկ հանձնում են, կողմ են, որ ես տարածքը հանձնեմ, թող հանձնի։ Սա մեկ, երկրորդը Նիկոլ Փաշինյանը անընդհատ մի քանի անգամ այս ամբիոնից դրանց առաջադրանքների ժամանակ ակնարկեց, որ դուք ձեզ Ռուսաստանից ուղղորդել են ուղարկել են այստեղ, որպեսզի հեղափոխություն անեք, իշխանապողություն անեք, բայց չկարողացաք եւ հիմա այնտեղ պատասխան ունեք տալու Ռուսաստանին կամ ինչ-որ մարդկանց գրևելի կողքի շենքին երևի Ուկրաինայի հյուրանոցը նկատվել կամ չգիտեմ, դա չէ, դա դեպքում։ Եվ խոսքը ինչ-որ մարդկանց պատասխան ունեք տալու եւ չգիտեք ինչ պատասխանատար թե ինչու ստեղ ստացվեց իշխանապողություն։ Դուք այս մեղադրանքներին, եթե դուք հիմնավոր չեք համարում, ո՞նց եք արձագանքում, ու մի բան էլ ուրեմն ձեր կոնկուրենտ օֆիսը Մերքևի հարկի փոքր ֆրանքցիան Հայաստան դաշինքը իրանց կողմից հենց ակնարկներ են հնչում, որ մենք չենք պայմանավորվել իշխանությունների հետ բարեկեցության ինչ-որ շրջանակներ չենք գտել, չենք պայմանավորվել, որ պետք է բարեկիր լինենք իրար հասան ինչ-որ բաներ չունենք, ու ինչ հարց ուզում ենք տալիս ենք առանց պայմանավորվածությունների, չեք կարծում, որ ըստ ես խայթոցները մի քիչ ձեր մտերիմ ոչ կոնկուրենտ համագործակցային հարաբերությունները խաթարան, օրինակ դուք հիմա պայմանավորվել եք իշխանության հետ, թե չեք պայմանավորվել։ Շատ լավ։ Առաջին հարցը։ Առաջին հարցը մեծ փոփոխություն, երկրորդը Տիգրանաշենի հետ կապված
նախընտրական շրջանում իշխանությունը չէր ասում Տիգրանաշենցիներին, որ հանձնելու է Տիգրանաշենցին։ Անգամ օգտագործեցին տերմին օպտիմալացում տարածքի։ Մենք չգիտենք այդ ինչա։ Օպտիմալացնում էին, այսինքն չկար խոսք Տիգրանաշենը հանձնելու մասին։ Երբ շատ ընդդիմադիր գործիչներ այդ մասին ասում էին, իրենց ալարմիստ էին կոչում, այսինքն մարդիկ, ովքեր միշտ վատ լուրեր են ասում։ Վատ լուրեր ասում ես, որտեվ վատ լուրեր լինում են։ Ամեն տարի նոր վատ լուր։ Այդ պատճառով հիմա էլ մենք ասում ենք, որ վաղը, մյուս օր, եթե պրոցեսի դեմը չառնի, եթե մեր ժողովուրդը չվերակողմնորոշվի, չկողմնորոշվի, մենք ունենալու ենք ավելի մեծ խնդիրներ։ Տիգրանաշենում իրենք սարքելու են այն օրինակը, ինչ որ սարքել են Արցախում։ Շենքեր, վերաբնակիչներ, ու երբ մենք խոսում էինք, որ ուզում են գան, մեզ ասում էին դուք վատ լուրեր եք ասում, մենակ լավ լուրեր, պետքա գնայինք բան անեինք, համերգների մենակ պետքա գնայինք։ Դրա համար վատ օրեր սպասում են եւս։ Այսօր անգամ տարիներ անց, ամիսներ անց, եթե մենք փոփոխությունը ամեն ինչ անելու ենք որ լինի, եթե չլինի, այսօրը հիշելու ենք որպես լավ դիրքավորման ժամանակաշրջան։ Ինչպես հիմա ստիպված ենք լինել ասել, որ թրիփը ճանապարհ է, միջանցք չէ, որ հանկարծ միջանցք չմնա Հայաստանի վրա, որ մյուս կառավարությունը բանակցելու տեղ ունենա, որ ճանապարհ պահի ճանապարհը։ Երրորդ հարցը նախ որ ձեզ մեղադրում են այդ Ռուսաստանի մասով որ պատասխան եք տալու, որ ձեզ ուղարկել են իշխանապողություն եւ Հայաստան Դաշնություն։ Իրենք ում հանձնարարություններն են անում, որպեսզի հասկանանք ինչ օրակարգ կա, մտնում ենք Բայրամովի Twitter-ը նայում ենք ու գիտենք այդ շաբաթ ինչի մասին է լինելու կառավարության ներկայացուցիչների խոսույթը։ Իսկ դուք իրենք ասում են, բա դուք ում հանձնարարություն եք կատարում, ում եք պատասխան տալու։ Մենք եկեղեցու վրա հարձակումը ինքը հանձնարարությունով են իրենք կատարել։ Դրա պատասխանն է եղել մեր քաղաքական դաշտ մտնելը։ Թող ուրիշ ուղղությամբ ամեն անգամ թեման չփոխեն։ Իրենք են եղել են կատալիզատորը, որ մեզ մտցրել են քաղաքական process-ների մեջ։ Շնորհակալություն։ Մենք մի հատ սենց մոտեցում ունենք, մեր հայրենակիցները պետքա նորմալ որակով, լավ հայերենով, ինչքան հնարավոր է դա, լավ հայերենով քաղաքական խոսույթ լսեն։ Եթե մենք պետք է օգտագործենք փողոցային բառապաշար, որպեսզի բոլորը գոհ լինեն, չեմ կարծում, որ իմ պատկերացրած երկրի ապագան փողոցային բառապաշարով խորհրդարանն է։ Շնորհակալություն գործընկերներ, Դուք այս վերջին 10-15 օրվա աշխատանքը ես լավ դիտարկել եմ եւ դուք հաստորեն սահուն անցում եք կատարել դեպի պարլամենտական աշխատանքը, այսինքն դա ոնց որ ձեզ համար սովորական աշխատանք է դարձել, մինչդեռ դուք ընտրողներին այլ օրակարգով այլ խոստումներ եք տվել, այլ օրակարգով եք եկել խորհրդարան, ես հետևում եմ նաեւ սոցիալական ցանցերին, որտեղ դժգոհություններ կան ձեր կողմնակիցների, թե ինչի մասին է խոսքը, ինչ օրակարգով են իվերջո եկել եւ ինչով են հիմա զբաղված։ Որն է ձեր գլոբալ օրակարգը, չէ՞ որ դուք ասում եք, որ իշխանապողություն, վարչապետական հիմա դուք սովորական պարլամենտարանի պես եք բարեւում։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար, շատ կարևոր հարց էր եւ կուզեի այդ պահը ներկայացնեմ իմ հայրենակիցներին։ Ընտրություններով ու արտահերթ ընտրություններով անգամ փոփոխությունները պետք է լինեն մեր հայրենակիցների աջակցության արդյունքում։ Մենք աշխատելու ենք, ամեն ինչ անելու ենք, որ 100,000-ավոր մեր հայրենակիցներ իրենց վստահությունը հայտնեն մեզ, ավելի շատ մեր հայրենակիցներ իրենց վստահությունը հայտնեն մեզ, եւ այդ փոփոխության արդյունքում այս իշխանությունը գնալու է։ Կա մի ճանապարհ, անգամ արտահերթ ընտրությունների ժամանակ
հասարակությունը պետք է որոշում կայացնի։ Մենք ներկայացնում ենք հասարակության կյանքը փոխելու ծրագրեր, ցույց ենք տալի ինչ մոտեցում, ինչ պատասխանատվություն պետք է ունենա ապագա իշխող ուժը եւ մեր ժողովուրդը կընտրի, կհասկանա որակական փոփոխությունը։ Գաղտնի բնարում է։ Կարծում եմ այդ հարցով կարող եք պարոն Կարապետյանին։ Շնորհակալ եմ։ Չի բացվում այդ գաղտնի դրան, գաղտնի